Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ։ Ավտոդրայվը շարունակում է լուսաբանել Հայաստանում անցկացվող ավտոմրցությունները, միջոցառումներն ու ավտոշոուները։ Մրցուղին նոր է, դժվարահանցանելի է, նոր մասնակիցներ ունենք։ Իմ կարծիքով հաղթելու ենք, ուրիշ բան չեմ կարող ասել։ Շնորհակալություն Vivarro Poker ընկերությանը, որ մեզ միշտ աջակցում է, հովանավորում է։ Այսօրվա մեր հաղորդումը ներկայացնում է մի շատ հետաքրքիր ու դիտարժան մրցություն։ Մոտոկրոսի 2014 թվականի Հայաստանի առաջին առաջնությունը, որն անցեկացվել բոլորովին վերջերս Երևանի Քանաքեռ համայնքի ավտոմոտո ակումբում։ Առաջնությունը կազմակերպել էին Հայաստանի ԴՕՍԱՖ-ը և Հայաստանի ավտոմոտո սպորտի տեխնիկական ակումբը։ Ինչպես գիտեք, մրցարշավային այս ձևը իրենից ներկայացնում է մրցավազք շրջանաձև մրցուղով, որը հարուստ է բնական ու արհեստական խոչընդոտներով, հողածած հատվածներով և թմբերով։ Մրցում են մոտոկրոսի համար նախատեսված հատուկ մոտոցիկլետներով։ Հայաստանի մոտոկրոսի առաջին առաջնության ժամանակ մոտոցիկլետները մրցում են երկու դասում՝ մինչև 125 խորանարդ սանտիմետր և 250-ից մինչև 500 խորանարդ սանտիմետր աշխատանքային ծավալ ունեցող շարժիչներով։ Թեև մեր հանրապետությունում պարբերաբար կազմակերպում են նման մրցաշարեր, այնուամենայնիվ մասնակիցների թիվն այնքան էլ մեծ չէ, երկու տասնյակը չի գերազանցում։ Այս մրցարշավի անցկացման նպատակներից մեկն էլ հենց խորհրդային տարիների հայկական մոտոկրոսի բարի ավանդույթների ու նվաճումների վերականգնումն է։ Կազմակերպիչները հավաստիացրեցին, որ հետագա մրցարշարերում կմասնակցեն նաև այլ երկրների սպորտմեններ։ Նշենք, որ այս անգամ մրցուղին փոփոխվել է և տարբերվում է նախորդ առաջնությունների մրցուղից, ինչն էլ հավելյալ դժվարություններ է ստեղծում որոշ մարզիկների համար, որտեղ չեն հասցրել փորձարկել նոր մրցուղին։ Սակայն նույն հանգամանքը պետք է նկատենք, որ լրացուցիչ դիտարժանություն է հաղորդում մրցությանը։ Թեև մրցարշավի մասնակիցները շատ չեն, սակայն նրանց պայքարն անցնում է լարված, մրցակցային մթնոլորտում, չէ՞ որ նրանցից յուրաքանչյուրն էլ մեծ ցանկություն ունի հաղթելու։ Իսկ դեպի այդ հաղթանակը տանող ճանապարհը, ինչպես տեսնում եք, անցնում է բազմաթիվ խոչընդոտների միջով, հողաթմբեր, դժվարանցանելի շրջադարձեր և այլն։ Դիտարժան ու հետաքրքիր են հատկապես հողաթմբերի վրայով թռիչքները, իսկ թռիչքի ժամանակ մոտոցիկլետի հետ միասին օդում ճախրող մարզիկին նայելիս ակամայից մի պահ քարանում ես։ Կազմակերպիչները հայտնեցին, որ մեր մարզիկները հրավերներ են ստացել մասնակցելու Վրաստանի և Թուրքիայի մոտոկրոսի առաջնությունների, ինչը լրացուցիչ մոտիվացիա է ստեղծում նրանց համար այս մրցությանը առավելագույնս լավ դրսևորել իրենց։ Սակայն ցավով պետք է նշեմ, որ մեր մարզիկները չեն կարող մասնակցել Իրանում անցկացվող մրցություններին, քանի որ այդ երկրի օրենսդրությունը բարդություններ է ստեղծում մոտոցիկլետները սահմանն անցկացնելիս։ Եվ այսպես ավարտվեց առաջնությունը։ Ժամանակն է ամփոփել արդյունքները։ 125 խորանարդ սանտիմետր ծավալ ունեցող շարժիչով մոտոցիկլետների դասում հաղթող է ճանաչվում STR մարզական ակումբի անդամ Հրանտ Սարկիսովը։ Նա Հայաստանի մոտոկրոսի առաջնությունների բազմակի մրցանակակիր է։ Երկրորդ 250-ից մինչև 500 խորանարդ սանտիմետր ծավալով շարժիչով մոտոցիկլետների դասում առաջին տեղը գրավում է Կարեն Մխիթարյանը։ Շնորհավորում եմ բոլոր հաղթողներին, ցանկանում եմ նորանոր հաջողություններ, և այս տարի
Այստեղ ակումբը զբաղվել է մոտոկրոսով։ Ավտոդրայվը շնորհավորում է մրցանակակիրներին եւ բոլոր մասնակիցներին, մաղթում նրանց հաջողություն, նոր մրցույթներ եւ նոր հաղթանակներ։